Սեպտեմբերի 23-ին Արցախի շրջափակման 12-րդ օրը Ստեփանակերտից քաղաքացիները շարժվեցին դեպի Շուշի, պահանջելով բացել Լաչինի միջանցք։ Երեք Արցախցի դիմադիր Տիգրան Պետրոսյանը հայտարարեց, որ պետք է գնալ ադրբեջանցիների մոտ ու նրանց մոտ աշխարհին ցույց տալ, որ նրանք մարդկային տեսանկյունից սխալ են վարվում։ Հայկական անցակետում բանակցություններից հետո ոստիկանները թույլատրեցին առաջանալ, սակայն խաղապաները չթույլատրեցին հատել իրենց անցակետը։ Переговоры в настоящий момент ведутся, ещё раз говорю, всё. Завтра у нас акция поддержку, чтобы открыть дорогу в 3 часа. Если до завтра азербайджанцы не откроют дорогу, мы из этой акции с людьми, с народом, с детьми придём. Я надеюсь, что вы нас пропустите, мы пойдём. Азербайджанцев по-человечески скажем, что вы не правы. Всё, договорились? Ну, я договариваться с вами не могу. Я вам ситуацию объяснил. Доложите всё вашему начальству, пожалуйста. Մենք կարողացանք խնդրել մեր ոստիկաններին, որպեսզի մոտենանք ռուս խաղապաների առաջի կետին։ Ցավոք նրանք տեսնում ենք, որ բաց չեն թողնում մեզ մեր անվտանգությունից ելնելով, և ասում են, որ հիմա այս պահին բանակցություններ է գնում։ Մենք ներկայացրեցինք, որ նաև ոչ միայն ադրբեջանցիների կողմից, այլ նաև ռուս խաղապաների ռուսական կողմից նոյեմբերի 9-ի փաստաթղթի խախտում է գնում, որովհետև պարզ ընդդեղ սևը սպիտակի վրա գրած է, ինչ առաքելություն պետք է իրականացնել։ Ակցիայի մասնակիցները իրենց հետ բերել էին շրջակա միջավայրի ազդեցության փորձաքննական եզրակացությունը, որը հավաստում է Արցախի հանքավայրերի անվտանգ օգտագործումը։ Ցույցի մասնակիցները հայտարարեցին, որ դեմ չեն Արցախի հանքավայրերում լրացուցիչ, բայց միայն միջազգային փորձաքննության անցկացմանը, եթե դրա կարիքը կա։ Ռուս խաղապաների կողմից բանակցում էր ավագ լեյտենանտ Պոնոմարյովը։ Ցուցարարները պահանջեցին պահպանել 2020-ի նոյեմբերի ԵՌԱԿՕՄ հայտարարության 6-րդ կետը, որով ռուս խաղապաները պետք է ապահովեն Լաչինի միջանցքով Արցախի անվտանգ և անխոչընդոտ կապը Հայաստանի հետ։ Խաղապաները հավաստիացրեցին, որ այսքան ժամանակ բանակցում են Լաչինի միջանցքը բացելու ուղղությամբ։ Եթե ճանապարհը շարունակվի փակ մնալ, երթի մասնակիցները վաղը կկրկնեն իրենց գործողությունները։